Սրանք պետք է վախենան Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացուց, որովհետև սրանք հայրենիք են հանձնել, սրանք 5000 մարդու կյանք են խլել, սրանք նույն Տավուշի մարզից ռազմավարական նշանակության տարածքներ են հանձնել։ Իրանք պիտի վախենան ու ամեն անգամ գլուխները բարձին դնելուց առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, այլ ոչ թե քաղաքացիները նրանցից։ Որևէ իշխանություն եւ որևէ ռեժիմ հավերժ չի, հատկապես սրանք, որ ընդամենը 20-25 օր կյանքը մնաց։ Ընդհանրապես, այս վերջին 7 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիները, որ հալածվել են այս իշխանության կողմից, դա պատիվ է։ Որովհետև իրենք հալածվել են, քանի որ կանգնել են իրենց հայրենիքի կողքին, իրենց պետականության կողքին։ Մենք ասել ենք, իշխանափոխությունից հետո լայն համաներում է լինելու, քաղաքական հետապնդման ենթարկվողները ներմանեն արժանանալու ու նաև փոխհատուցման։ Հետևաբար սրանցից մի վախեցեք, սրանք վախենալու չեն։ Սրանք թշնամու ոտերի տակ թավալված մի ուժ են, որի վերջը պետք է պարզապես տանք ու սրանց պատմությունը քաղաքական պետք է ավարտի։ Այս վախի թեմայով մի բան ա երեկ տեղի ունեցել, հիմա է առիթ խոսելու, էս էլ ասեմ։ Երեկ Մարտունիում քաղաքացիների հետ հանդիպման Վայոց ձորից երկու քաղաքացի կային, հանդիպեցինք, ծանոթացանք, խոսեցինք, հա, հետո ասացին Վայոց ձորից ենք եկել, ասին ուրախացանք, բան, ասին դե առաջիկա օրերին գալու ենք ձեր մոտ, էլի կհանդիպենք, ասեց որ գաք մեր մոտ, հնարավոր է որ այդ հանդիպմանը չգան, որովհետև մեր մարզպետը ու իր հերը հետապնդում են, գործից ազատում են։ Գիտեք ով է այդ մարզպետի հերը։ Աշոտ Արսենյան, Ջերմուկի Աշոտ, որ նախորդ բոլոր իշխանությունների ոտերի տակ թավալվել է։ Հիմա հարց եմ տալի, 90% ձայն հավաքում եք Ջերմուկում Նիկոլի համար, որ ինչ անի, որ թշնամուն բերի ձեր տուն, արդեն բերել է, չէ՞, Ջերմուկի մատույցները։ Այսինքն ժողովուրդը թույլ է տվել ազգային հարստությունը, այդ էլ հարց է ոնց հասել իրանց։ Լցել են շշերը, առևտուր են անում ու ժողովրդի կամքի վրա բռնանում են։ Այս առաջին զգուշացումն է բոլոր այն օլիգարխները, ովքեր կանգնում են այս իշխանության կողքին, այս ժողովուրդը դրանց է զզվել, որ 18 թվականին գնաց այս արկածախնդրությանը։ Որ իրանց տեղի հիմա։ Նաև այն բոլոր ուժային կառույցները, ովքեր մարդկանց վախեցնում են, պետք է իմանան, որ իրանք վաղուց պետությանը չեն ծառայում։ Իրանք պարզապես ծառայություններ են մատուցում այս իշխանությանը, որպեսզի սրանք հայրենիքը ավելի արագ տեմպերով հանձնեն։ Բայց այս ամենով հանդերձ, այս առիթից օգտվելով այս խոսքս ես ուղղեցի իրանց, ես մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին, ժողովուրդ ջան։ Այսպես կազմակերպված, այսպես ոգով, շնորհքով, թասիբով, թեֆտիկում տանք եւ այս աղետի, ողբերգության, դժբախտության, զիջումների շղթան կտրենք եւ իրոք կառուցենք անվտանգ ու մրցունակ Հայաստան։ Միասին կարող ենք։